Ես չեմ կարծում, թե ամեն օր ճապոնացիք հավաքվում են եւ սկսում են, որ մենք մեր սարերը, մեր ձորերը, մեր բան, չէ, աշխատում են, էն էլ ոնց են աշխատում։ Մենք երբևիցե կարողանանք այդ բարոյականությունը ձեռք բերել։ Քիչ խոսել եւ շատ գործ անել։ Հայը իր տեսակն ունի։ Աստված չանի, որ մենք այդ տեսակը կորցնենք։ Տեսակը, տեսակը։ Այդ տեսակին վտանգ միշտ է սպառնացել եւ շարունակում է սպառնալ։ Մասնագիտություն եք դարձրել հայրենասիրություն։ Ոնց որ կա բժիշկ, դերասան, ինժեներ, մատակարար նույնիսկ։ Այնպես էլ հայրենիք սիրողներ, հայրենիք սիրողի մասնագիտություն։ Աստված հեռու տանի այդ մասնագետներից, բա չեք տեսել այդ որ ազգի ցավերը շալակած վազում են, մի հարցնող լինի, է, է, դուր ես վազում։ Բայց ցավերը ափսոս չեն, հանկարծ ոտքդ սայթաքի ընկնես։ Հա? Շեֆ ջան, ինչ սիրում։ Քեզ հետ չեմ։ Քեզ չեմ ասում, ինձ եմ ասում, ինձ, ուրիշներին, բոլորին։ Քեզ չեմ ասում։ Հազարավոր, հարյուր հազարներ, տասնյակ միլիոններ ազնվորեն գործ են անում, աշխատում են, ինչ-որ բան են սարքում, բան են շինում։ Դրանք հայրենասեր չեն, դու ես հայրենասեր, ես եմ հայրենասեր, նա ես հայրենասեր, հա? Նա ես ոնց եղավ, է, ոնց եղավ, ո՞ւր ես։ Համբարձումա։ Էս ոնց եղավ, էս որ օրն եղավ, է, էս նոր բան է, ոնց եղավ, որ իսկական հայրենասիրությունը, տղամարդու հայրենասիրությունը կտրվեց գործից, ընտանիքներից, գնաց բազմեց քեֆի սեղանների գլխին, էս ոնց եղավ, ոնց, էս երբ ոնց եղավ, ոնց եղավ, ոնց եղավ։